Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆրիդա Ջորդանն եմ, Ոսկրածուծի դոնորների հիմնադրամի նախագահ։ Մենք այսօր անդրադառնալու ենք արտակարգ մեկ հատ կարևոր հարցի մասին, որ անգամներ թերևս խոսած լինենք, բայց մենք առիթ ունենք, որ մեր կողքին ունենք մեր գործադիր տնօրեն դոկտոր Սևակ Ավագյանը, որ Հայաստանից ժամանել է Լոս Անջելես, եւ այս հարցը, որ լինում է մեր երկրի մեջ, Հայաստանի մեջ փոխպատվացման, bone marrow transplant եւ stem cell transplant-ի վիճակի մասին է եւ ուր են կանգնած եւ ինչ ապակա հեռանկարներ կա այս աշխատանքը իրականացնելու համար Հայաստանում։ Ես շատ հպարտ եմ, որ իմ գործակից ընկերոջը ունեմ այսօր մեր տաղավարի մեջ եւ պետք է շատ ջերմորեն իրեն բարի գալուստ ասեմ։ Շատ շնորհակալ եմ դոկտոր Ավագյան, որ եկել եք։ Մեզ համար շատ կարևոր է, որ մեր հայրենակիցների հետ միասնաբար կիսենք այն բոլոր հարցերը, որ մենք ունենք այսօր Հայաստանում փոխպատվացման բնագավառում, բայց նախքան այդ անցնելը մենք անդրադառնանք, որ մեր կենտրոնը Հայաստանում ինչ աշխատանքներ է տարել այս ուղղությամբ, շատ հակիրճ կերպով, եւ ունենք այնտեղ մենք Medical Director Dr. Mirhan Nazaretiane եւ անոր դերը ինչ է այս բոլոր աշխատանքների մեջ։ Նախ ասեմ, որ պարոն Նազարեթյանը այո բժշկական պատասխանատուն եւ տնօրենն է, բայց ինքը մասնագիտությամբ հենց արյունաբան է, հեմատոլոգիստ է եւ դոկտոր պրոֆեսոր գիտական իր կոչմամբ եւ ամենահետաքրքիրն ինչ է, որ նա երկար տարիներ ժամանակին եղել է արյունաբանության ինստիտուտի տնօրենը։ Շատ հետաքրքիր դա։ Անշուշտ հետո իր մասնագիտությունը ստացավ դրսում, իդեպ առաջին նախարարն էր նաև երրորդ հանրապետության 91 թվականից 1 տարով նախարար էր նշանակվել։ Ես էլ պատիվ եմ ունեցել այն ժամանակ իր հետ գործելու որպես արտաքին հարաբերությունների բաժնի պատասխանատու, բայց նաև Միացյալ Նահանգներում հենց այդ Լոս Անջելեսում մի կենտրոնում էր, որ ինքը նաև այդպես աշխատեց եւ վերապատրաստման փորձառություն ձեռք բերեց ու ուրախ ենք, որ հետ եկավ ու մեր շրջանակում է, մեր ծիրում է աշխատում, լավ գիտի արյունաբանություն եւ հիվանդների կոնսուլտացիաներն է կազմակերպում։ Այո, դա շատ կարեւոր է։ Այսինքն գիտեք, ժամանակին, եթե արյունաբանները Հայաստանում զբաղվում էին միայն քիմիոթերապիայով լյուկեմիկ հիվանդների, հատուկ մասնագիտացում չունեին նրանց մեջ ընտրելու այն հիվանդներին, ովքեր փոխպատվաստման կարիք ունեն։ Այո։ Որտեղ դա էլ մի խաչմերուկ է եւ մասնագիտական հմտություններ են դրա համար պետք, որտեղ բոլոր հիվանդները չէ, իդեպ ասեմ, որ ուրեմն հնարավոր է իրականացնել փոխպատվաստում։ Այո, անշուշտ։ Բոլոր հիվանդներին չի, բոլոր դիագնոզների տիպերի պարագայում չի, որ այդ բանը արվում է, եւ դու չես կարող կուրորեն ասել, այս լեյկոզ է, ուրեմն փոխպատվաստման պիտի գնա։ Դու պիտի հաշվի առնես վիճակը, հիվանդության սրացման շրջանները, որտեվ նշանի համար չես անում փոխպատվաստումը, այն էլ այդքան թանկ ու կրակ մի ծառայություն։ Այնպես որ հիվանդների ընդունելը եւ նրանց քննելը իր հիմնական գործերից մեկն է։ Մենք 3 հիմնական ծառայությունների եւ հիմնարկների հետ ենք աշխատում, ովքեր գործում են այս բնագավառում, դա առաջինը պետք է նշեմ հենց հեմատոլոգիայի ինստիտուտն է, որի երրորդ հարկում մենք ինքներս ենք տեղավորված։ Մենք բոլոր այնտեղ ծառայությունները ձրիաբար տրամադրում ենք իրենց, չէ՞։ Հա, իհարկե։ Այս ամենը ձրի է արվում։ Ամենը ձրի է արվում, իրենք հիվանդներին, եթե մեզի ուղարկում են, մենք տիպավորում ենք իրենց եւ քուր եղբայրներ ենք ճշտում, որ եթե համապատասխան լինեն, այո։ Այսինքն հարաբերությունները իրենց հետ, թե օնկոլոգիայի ինստիտուտի մանկական բաժնի հետ, որտեղ Գրիշա Բադալյանն է աշխատում, հիմնականում լիմֆոմաներ են տեղավորված, եւ թե ուրեմն մի նոր հիմնարկ Մուրացանի հիվանդանոցում, դա բժշկական ինստիտուտի մխիթար հերացու կլինիկան է, եւ Սամվել Դանելյանն էլ մեր բարեկամներից մեկը են աշխատում, ասեն 3 հիմնարկի հետ կարողանում ենք մենք համագործակցել եւ նրանք ուղղորդում են իրենց հիվանդներին մեզ մոտ։ Այո։ Այսինքն այն հիվանդները, որոնք կարիք ունեն փոխպատվաստման, անցնում են մեր մահով, պարոն Նազարեթյանի, ու եթե մենք գտնում ենք, որ դրա կարիքը կա, ուրեմն գնում ենք նրանց տիպավորման, առաջի հերթին տիպավորում ենք արյունակից
հարազատների շրջանում քույր եղբայր։ Եվ որպես օրինակ կարող եմ ասել, որ մոտ 1 շաբաթ առաջ, մինչև իմ գալն այստեղ, առիթ ունեցանք տիպավորելու Ղարաբաղցի մի ձագուկի, 2 տարեկան երեխա էր, որ հիվանդ էր, եւ իր եղբայրը 11 տարեկան իր հետ մեծ է։ Գտանք։ Այսինքն սա մի հատ դուռ է բացում, մի հույսի դուռ, որը հնարավորություն կտա մեզ գտնել ճանապարհներ անշուշտ նրանց օգնելով, որ տեսնենք թե որտեղ են փոխպատվաստում իրականացնելու, բայց պատկերացրեք, որ եթե չլիներ դոնորը, ուրեմն մենք մեծ շանսեր ունենք այդ երեխային կորցնելու։ Եվ եթե մենք չլինեինք, որ այդ տիպավորումը կատարեինք, անմիջապես եւ ասեինք, որ այս եղբայրը, այս քրոջը կամ ինչ որ հիվանդ է, մաչ է լինում, դա հնարավոր չէ լինել։ Բայց շատ ծախսատար այս թեստեր են, ընդ որում օրինակ համար մենք այս վերջերս նաև UCLA-ի մեջ հիվանդ ունենք, մեկ հատ հայ հիվանդ ունենք, որ երբ որ ես խոսում եմ իր nurse coordinator եւ այլի հետ եւ ասում եմ, որ այս հիվանդը նաև քուր եղբայր ունի, չեք ուզում տիպավորեք, ասում են դե insurance company-ն կարող է փողը չտա, կամ insurance company-ն ասի լավ, դեր պետքը չի եւ թող 6-7 ամիս հետո սպասենք, որ 6-7 հետո ամիսը հիվանդի համար կարող է ճակատագրական լինի։ Բայց մենք այս ամեն ծառայությունները անում ենք ձրիաբար Հայաստանում, մեր հայ հիվանդների համար եւ դա մեր աշխատանքի հիմքն է կազմում։ Ուրիշ ելք չունենք։ Մենք պետք է ձեռք մեկնենք եւ վերջիվերջո հիվանդի շահերի համար է ամեն ինչը արվում եւ ուրախ եմ, որ ծառայությունները, որոնք բազմապատվում են կամ շատանում են, նրանք ավելի մեր շփման մակերեսն են ավելացնում հիվանդների եւ դոնորների հետ եւ դրա լավ օրինակը փաստորեն մեր ծովային բջիջների հավաքագրման կենտրոնն էր։ Այո։ Այս նոր պարագան որպես նմուշ վերցնենք, դոկտոր Ավագյան, այս քուր եղբայրը իրար հետ մաչ են եղել։ Եվ մեկ հատ որպես օրինակ, ասենք որ Հայաստանում այս դիագնոզը ինչպես է արվել, ինչպես են ճշտել, որ այս հիվանդը ինչ տիպի լյուկեմիա ունի։ Ուրեմն մեր հիմնական խնդիրներից մեկը ինչպես պարզվեց, դա դիագնոզի ոչ ճիշտ, ոչ ամբողջական լինելն է Հայաստանի պարագայում, որովհետև partial diagnosis. It's a partial diagnosis because you do just as մի կտորն ես ընդհանրեն անում։ Ավելի մասնագիտացված խորը, որը ժամանակակից մեթոդներն են ուրեմն առաջարկում, ֆլյուորոցիտոմետրիկ եւ ցիտոգենետիկ այդ քննություններն են, որը Հայաստանում չի արվում։ Ցավոք սրտի չի արվում։ Եվ փաստորեն ենթախմբիկը լեյկեմիայի չի դիագնոզվում։ Ուրեմն սկսում են բուժել A սխեմայով, եթե սխեման չի օգնում, ասում են B, C, որտեղ պրոտոկոլները գերմանական են եւ շատ լավ մերոնք տիրապետում են այդ ամենին։ Ինչ արվում, նախ նյութածախս, վերջ-վերջո այդ ամեն ինչը փողարշի, որտեղ թանկ քիմիոպրեպարատներ են եւ ժամանակ։ Ժամանակի կորուստ եւ հետո այո, հետո երբ որ արդեն ճշտված դիագնոզով բուժումը սկսվում է տալ, արդեն հիվանդի ընդհանուր առողջական վիճակը, գենետիկ իմունային համակարգի վիճակը շատ վատ հանգամանքներում է հայտնվում եւ դուրս չի գալիս այդ փոսից։ Եվ դա է պատճառը, որ մեր հիվանդները մինչև անգամ այդ ճիշտ ախտաճանաչում անելու համար երկրից դուրս են գալիս։ Ցավոք սրտի, այո։ Հիմա շատ անգամ ժամանակին եթե Մոսկվա էին գնում, որտեղ խորհրդային շրջանում կենտրոնացված էր այդ ամեն ինչը Մոսկվայում, հիմա ուրեմն պատկերացրեք, որ կարող է տուն ու տեղը ծախեն ու գնան Գերմանիա, Իսրայել, անգամ այստեղ Միացյալ Նահանգներ, միայն ճիշտ դիագնոզը ստանալու համար։ Դա առաջի էտապն է ընդհանրապես ամեն ինչի, որտեղ ճիշտ դիագնոզից կախված է թե ինչպիսի outcome կլինի, ինչպիսի երկ կլինի։ Այո, առաջերտի պետք է տիպավորել T լիմֆոսայտ, B լիմֆոսայտ, ինչ տիպի լյուկեմիա է, այդ դա ճշտվում է ֆլոսիտոմետրի գծով, նաև ֆիշ ուսումնասիրություններ է գալիս։ Ես հիշեմ, որ անցյալ տարի մենք մեկ հատ առաջարկ ներկայացրեցինք, չէ՞, կառավարության, որ մենք պատրաստ ենք այդ դիագնոզը որպես ձրիապար մեկ տարվա համար անենք մեր հիվանդների համար։ Հա, բավականին համարձակ քայլ էր։
որովհետև միշտ զգուշորեն ես մոտենում այն հարցին, որպեսզի կառավարությանը եւ նախարարությանը, մասնավորապես առողջապահության մատնանշես, որ դուք մի հատ խնդիր ունեք։ Ամկելու հարց չկա այստեղ, մենք որովհետեւ մեկին սևացնելու խնդիր չունենք եւ ոչ էլ ինչ որ ավելորդ դապնիներ կրելու։ Բայց հիվանդի շահերից ելնելով ասում ենք մի րոպե կներեք։ Եվ գրավոր, այս ինչ որ հիմա ձեզ ներկայացնում եմ, գրավոր դիմեցինք ժամանակվա նախարարին, հիմա նախարարները սկսել են փոխվել, նոր նախարար ունենք, իրեն էլ պիտի անպայման դիմենք ու ասենք, որ տեսեք, նախկինում դիմել ենք, ոչ մի adekvat ռեակցիա չենք ստացել, այսինքն այստեղ դու չես կարող ջայլամի պես գլուխդ թաղել հողերի մեջ ու ասել ոչ մի խնդրեմ չկա։ Տեսնենք ինչպիսի ընթացք կստանա։ Բայց դիմեցինք ու շատ հետաքրքիր ձևով, որ ոչ միայն մատնանշեցինք, թե ինչ խնդիր կա, այլ ասեցինք մենք պատրաստ ենք, որպես կազմակերպություն, որը գիտի խնդրու առարկան, մեր վրա վերցնել կազմակերպական հարցերը, coordination-ը։ Ընդ որում ամենահետաքրքիրն ինչ է, մեր ուրեմն մենք ունենք գենետիկայի մի կենտրոն, որը իրականացնում է այդ քննությունների մի մասը, բայց որը չի օգտագործում։ Պատկերացնում եք, այսինքն այնքան ցակուցրիվ է այս ամեն ինչը ծառայություն։ Մենք ունենք ֆլյուրոցիտոմետր, բավականին թանկ գործիք է, որը ձեռք ենք բերել լեյկեմիաների իմունոգենետիկ քննության համար, բայց չի օգտագործվում դիագնոստիկ նպատակներով դրանց։ Որտեղ այն ժամանակ կօգտագործվի, երբ որ երկրի մեջ օրենք դառնա, կանոն դառնա, որ երբ որ լյուկեմիայի հարց կա, պետք է այս պրոտոկոլներով առաջերտակ, այս թեստերը միջև չարվի, դուք իրավունք չունեք, որ իրան ասեք, որ ինչ տիպի լյուկեմիա կա։ Ինչպես որ այս երկրի մեջ է անում, այս երկրի մեջ որևէ հիվանդանոց ամենը կանոններով հետամուտ են լինում, որ ամեն թեստերը անեն, որպեսզի արդարացնեն իրենց դիագնոզը։ Չեն կարող չանել։ Հույս ունեմ, որ այդ նաև ադմինիստրատիվ ճանապարհը եւ կանոնակարգված ճանապարհը պիտի լինի։ Կառավարությունից։ Եթե կա լյուկեմիա կամ կասկած, պիտի անես այս պրոտոկոլները։ Այսինքն իրենք հնարելու հարց չունեն, արդեն ընդունված պրոտոկոլներ են միջազգային եւ դա է պատճառը, որ օրինակի համար մեր ֆլոսայթոմետրը չի օգտագործվում, այն հիմնարկի ֆիշի ուսումնասիրությունը չեն օգտագործում, որտեղ իրենք պարտադիր չեն օգտագործելու։ Դա է հարցը։ Թողնված է կամ հիվանդի կամ բժշկի նախախնամությանը։ Այո։ Բայց քանի որ դա էլ իր մեջ նաև ֆինանսական բեռ է, ուրեմն բոլորը կարծես թե խուսափում են դրանից։ Ու ամենահետաքրքիրն ինչ է, որ մենք որպեսզի այս գործընթացը առաջ տանենք, առաջարկեցինք, որ առաջի 100 հիվանդի տիպավորումը, դիագնոստիկան կվերցնենք ֆինանսապես մեր ուսերին։ Այո։ Դա քիչ գումարներ չեն, անշուշտ, բայց ուղղակի այդ թափանիվը ընթացք տալու համար։ Եվ իսկապես այդ առաջարկը, որ մենք մտահղացանք, թուղթի վրա վերցրանք, գործանք, ես բորդի հետ խորհրդակցամ եւ բորդը համաձայն եղավ, որ հատուկ բաջետ տրամադրվի այդ տիպավորման համար, չնայած մեր աշխատանքից դուրս է դա, բայց մենք չենք կարող տեսնենք, որ մեր Հայաստանի հիվանդները ճիշտ ձևի դիագնոզ չելնեն, ճիշտ ձևի չբուժվեն եւ ձերքից երթան, այսինքն վերջի վերջո մենք հիվանդ ենք կորցնում, մենք հայ մատաղ սերունդ ենք կորցնում այս մեջտեղում, որ իրավունք չունենք աշներս փակենք եւ չուզենանք, որ մի բան անենք այդ ուղղությամբ։ Իհարկե, այսինքն մենք միայն չենք սահմանափակվում մեր գործունեությամբ, կանոնակարգված, այլ մտել ենք այս ցանցի մեջ եւ պիտի փորձենք, անպայման պիտի փորձենք այդ ճրակը վառել, լուսավորել, ուղեցույցել եւ ապացուցել, որ տեսեք, մեր իսկ գործը, դոկտոր Ջորդան, որպեսզի հաջողվի, մյուսների գործն էլ պիտի հաջող լինի։ Անշուշտ։ Մի ձեռքը մյուս ձեռքն է լվանում։ Եթե դու ճիշտ դիագնոզ չդրեցիր, ճիշտ բուժում չի լինի, ճիշտ հետաքննություն չի լինի, պարզ չի դառնա մեր դոնորին, որ տրամադրեցինք, արդյոք ճիշտ էր, որ այս հիվանդին տրամադրեցինք, եւ դա մի ամբողջ շղթայի առանձին օղակներ է։ Այո, եւ մեկ ուրիշ հարց էլ կա, որ գոնե իմ համար եւ հատկապես ձեր համար շատ մեծ ցավ է պատճառում, որ մենք ամեն միջոցներ դրել ենք եւ մենք դոնորը գտնում ենք։ Դոնոր որ գտնում ենք եւ դոնոր գտնելը, այսինքն այդ հիվանդի կյանքն ենք ապահովում, չէ՞, բայց կանգ է առնում այնտեղ, որտեղ Հայաստանում այդ փոխպատասխան կենտրոնը գոյություն չունի։ Եվ ոչ ամեն ընտանիք կարող է որ իր զավակին վերցնի երթա Գերմանիա
կամ Մոսկվա կամ գա Միացյալ Նահանգներ բուժվելու համար։ Այն մեր գյուղից եկած հիվանդները, ես շատ հպարտ եմ, որ մենք ունենք մեր հայրենակիցները այդ համեստ պայմանների մեջ, բայց այդ համեստ պայմանների հիվանդները պետք է հոգատարենք մենք իրենց, մենք չենք կարող աշխատող առնենք իրենց։ Այո, իհարկե կան անձինք, ովքեր կարող են անմիջապես հեռախոսը վերցնել, եւ ես տեսել եմ դա, ինքնատիպի տոմս պատվիրել եւ հաջորդ օրը հայտնվել ամենալավագույն կլինիկաներում, բայց դրանք անշուշտ չնչին տոկոս են կազմում, ցավոք սրտի ինքը սոցիալական աղետ է նաեւ առաջացնում այդ հիվանդությունը, դա միայն հիվանդության խնդիր չէ, նյութական մեծ ռեսուրսներ են պահանջվում եւ Հայաստանում հիմնելը նմանօրինակ կենտրոնի ահագին կթեթևացնի դրանց։ Իհարկե։ Այդ ուղղությամբ մենք արեցինք եւս մի քայլ եւ ստեղծեցինք harvesting մեր կենտրոն, այսինքն ցողունային բջիջների։ Առաջ ես հիշում եմ մեր դոնորներից մեկը, որ մի իտալացի աղջնակի փրկեց, Վահեն փրկեց մեր Ուդինեից մի երեխայի, որը միջև հիմա նամակագրության մեջ է մեզ հետ, Վահեի հետ չէ, մեզ հետ, այսինքն մեր միջոցով եւ Վահեին ինքը չի ճանաչում։ Գախնի է, որ մնում է։ Իդեպ մեր կառույցների, միջազգային կառույցների ընդունված օրենքներով, եթե հիվանդները ցանկություն ունենան, այդ ժամանակ նոր մենք կարող ենք նրանց կապել ինչ-որ մի որոշ ժամանակ հետո։ Եթե հիվանդը ասենք, այդ Զաքուկը ասեց, որը միշտ իր նամակներում նշում է, որ իմ մեջ մի եղբոր արյուն է պտտվում եւ գեներ մի հայ, ընդորում տարօրինակ է, չէ՞, Հայաստանի Արտաշատի շրջանի վերին, չգիտեմ ինչ գյուղից, մեկ էլ իտալացիներից, որ Իտալիայի դեսպանը Մարկո Կլեմենտեն ասում էր, դուք դրանով ապացուցեցիք, որ Եվրոպայի մաս է կազմում, գենետիկորեն մնում է մեզ դիվանագիտորեն այդ ամեն ինչը հիմնավորել։ Այդ տղայի պարագայում մենք ինչ արեցինք, իրեն, իր եղբորը, որպես ուղեկցողի, դոկտոր Նազարեթյանին, որպես բժիշկ գործուղեցինք։ Ուղարկեցինք Կիպրոս։ Գնացինք Կիպրոս, այնտեղ 2 շաբաթ մնացին, հետո արյունը տեղափոխվեց Իտալիա, որտեղ անգամ նույն երկրում չէինք, ընդունված չէր, որ նույն երկրում որտեղ որ տրանսպլանտացիա անում, նաև վերցվել է այդ ամեն ինչը։ Եվ պատկերացրեք ինչքան ծախսերի հետ կապված խնդիր էր։ Այսօր հնարավորությունները այլ են։ Այսինքն մեր դոնորը եւ մենք արդեն այդ օրինակները ունենք, մասնավորապես Պարսկաստանի մեր դոնորը, օրինակ անցյալ տարի եկավ Հայաստան, որը համընկել էր, եթե չեմ սխալվում, Բելգիայի մի հիվանդի հետ, եւ ժամանեց այստեղ, մենք վերցրեցինք, տիպավորումը արեցինք, ֆլյուորոցիտոմետրիկ քննություններ արեցինք, բարձ դարձավ, որ X քանակության բջիջ է անհրաժեշտ ծովունային, CD34 եւ այլն, այդ ամենի մասնագիտական բաներ չեմ ուզում ասել, եւ կուրիերը հատուկ եկավ, այդ պայուսը ոնց որ ֆիլմերում է լինում, չէ՞, եկավ, վերցրեց, դուրս եկավ։ Իհարկե այնտեղ պետք էր դա մեր մաքսազերծել, չգիտես, դե բարդություններ կան եւ երկրում այդ օրենքներն էլ դեռ միջև հիմա հաստատված չեք։ Լավ ձևի կարգադրում եք։ Հա, բայց չկա օրենք, որ գիտեք ինչ կա, այդ ծովունային բջիջները չեն կարող անցնել X-ray-ի միջոցով։ Այսինքն այնտեղ մի հատ sense տղա է կանգնում, ասում է, բա մի հատ չեք անցկացնում, տեսնենք ես ինչ եք տանում։ Այո։ Չի կարելի է անցկացնել, որտեղ մահանան այդ բաները։ Հատուկ թուղթեր կան, նամակներ հատուկ թուղթեր են արվում լրացվում, բայց գերադասելի կլներ, որ նաև այդտեղ կանոնակարգվեր մեր երկրում ամեն ինչը, որտեղ բոլոր երկրներում նրանք green light են ստանում։ Կանաչ ճանապարհ, first class-ով, որն վերցնում է այդ ամեն ինչը, րոպե առաջ պիտի հասցվի հիվանդին, որտեղ եթե ինչ-որ մի հատ խնդիր եղավ, այն հիվանդը, որը պատրաստվում է իրեն մեծ դոզաներով ռադիացիա են տալիս, մահանա։ Ճիշտ է։ Այսինքն կյանքը մահի հարց է, դրա համար բոլոր քաղաքագիտ հասարակությունները այդ հարցին ուրեմն միանշանակ իրենց արդեն օրենքները պատասխանում են այդ հարցին։ Եվ փաստորեն մեր harvesting center-ը մեզ օգնում է, որպեսզի մենք տեղում վերցնենք եւ այդ հարցերը լուծենք։ Եվ ուրախ եմ ասելու, որ այո, մեր դոնորներից Վարդուհին, որը այո Գերմանիայում գնաց եւ տվեց արյունը, բայց մեր առաջի կին դոնորներ, մենք դրանք շատ
ուրախ ենք այդ տեսակետով։ Մենք էլ շատ հպարտ ենք, որտեղ այնքան լավ վերաբերմունք ցույց տվավ այդ տիկինը։ Շատ հարազատ, ջերմ։ Երբ որ սովորաբար գալիս հասնում է արդեն տալու պահին, երկրորդ կարծիքներ են հայտնվում, դեռ հարսը կողքից ասում է պետք է որ այդ բանը անես, ինչի համար եւ այլն։ Ընդ որում չեն էլ իմանում ում։ Այո։ Ինչ ազգության մարդ է, ինչ սեռի մարդ է, եւ այդ ինֆորմացիան կոնֆիդենցիալ է, դու չգիտես, անշուշտ քեզ ոչ մի վնաս չի լինում։ Ասենք 200 գրամ արյան էկվիվալենտ մասնաբաժին է տալի կոծողունային բջիջներին, որը մի երկու հատ շոկոլադ ուտելով կվերականգնվի 1-2 օրվա մեջ։ Ոչ մի վնաս չունի, բացի մեկի կյանքը։ Բայց այն երևույթը որ ում է գնում, ուր է գնում, ինչ է անում, բան եւ այլն շատ տարօրինակ։ Ինքը շատ sense բանով ջերմորեն մոտեցավ այդ հարցերին եւ բանը շատ բառ օրինակ էր տղամարդ դոնորների համար։ Այո։ Դե միշտ կանակ շատ լավ օրինակներ են հանդիսանում այս բնակավարում։ Չեմ կարող վիճել եւ երևի իմաստել չունեմ։ Ես շատ ուրախ եմ, որ ես ամբողջ հարաճախաղացում եղել եմ մեր աշխատանքի մեջ եւ Աստված տա որ կարողանանք նաեւ մեր երազը իրականացնենք, որ դա փոխպատվաստման կենտրոն է Հայաստանում եւ վստահ եմ, որ կլինի։ Ես վստահ եմ, որ մեր առաջարկները, խնդրագիրները, ինչ որ ուզում են անել, մենք խոսում ենք բոլոր հիվանդների կողմից, ոչ թե որպես կազմակերպություն, այլ որպես հիվանդների խոսնակ, այս իմաստով մեր կառավարությունը եւ երկրի ղեկավարությունը առանց արձագանք չի տոնել եւ ես շատ ուրախ եմ, որ մեր ներկա առաջին տիկինը բավական ակտիվորեն ուզում է որ դա իրականացնել եւ դա որ Տիկին Սարգսյանը կարողանա լավագույնորեն այս աշխատանքը մեջտեղ բերի, որտեղ մենք բացի հպարտություն եւ օգտակարություն ուրիշ բան չենք տեսնում այս աշխատանքի մեջ։ Մենակ մեր հիվանդները կարողանան այս պանդուխ վիճակին վերջ տան եւ կարողանան լավագույնորեն Հայաստանում կարողանան իրենց բուժումը ստանալ։ Դոկտոր Ավագյան, մենք շատ հետաքրքիր DVD ունենք, որ պետք է հիմա ցույց տանք, դա Վարդուհի կապակցությամբ է, Վարդուհին է, որ ցույց է տալիս, որ Վարդուհին գնում է Գերմանիա, վերադառնում է Հայաստան, արտահայտվում է եւ վերջավորությամբ, որ մեր դոնոր հավաքագրման կենտրոնը բացում է կատարում, ինքը իր ձեռքով, ինքը լենտ է կտրում եւ մեր աշխատանքի արձագանքը Վարդուհին կարողանում է ցույց տա եւ ներկայացնի։ Մենք ստեսություն պիտի տանք, դժբախտաբար, որտեղ մեր ժամը ավարտվել է եւ շատ հպարտ ենք եւ մեր ջերմ բարևները Հայաստանին, մեր աշխատակազմին եւ ձեզի ուժու կորով։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր եկաք։ Սիրելի հայրենակիցներ, մենք շատ փոքր տեսահոլովակ ունենք, որ պետք է միասին նայենք եւ բայց ես արդեն ձեզի ստեսություն եմ տալիս, ստեսություն ձեզ։ In 2001, Vartuhi, an X-ray technician, showed up at an ABMDR recruitment drive in Yerevan and registered. Little did she know that 7 years later that simple act would become the force that would save the life of a 30-year-old woman struck with leukemia. Շատ ուրախ եմ, որ մեկ կյանք եմ փրկել։ Ու խորհուրդ կտամ իհարկե շատ-շատերին, որ գնան դոնոր դառնան։ The ABMDR was founded in 1999. Its mission is to find compatible bone marrow donors for all patients who are suffering from leukemia, and their last hope of survival is to have a bone marrow stem cell transplant. Registering to become a donor is simple, painless, and non-invasive. A prospective donor fills out a one-page medical history form and donates a cheek swab. ABMDR extracts the DNA from the swab sample, analyzes it to determine the tissue type of the donor, and stores the information in its database. In 2008, when ABMDR discovered that Vartuhi was a potential match for a patient in Greece who was in dire need of a stem cell transplantation, Vartuhi was ready and eager to become a real donor. Սիրտս հպարտությամբ լցում է, որ պիտի գնամ 30 տարեկան աղջկա կյանք եմ տալու, Աստված օգնի թող իրեն առողջություն տա։ After a thorough medical examination and evaluation, and with the blessings from her children, ABMDR Medical Director Dr. Nazaretian accompanied Vartuhi to Ulm, Germany, where her stem cells were harvested for the patient. The actual harvesting of stem cells is performed without any anesthesia.
The donor is hooked up to an IV machine from each arm, and blood is continuously drawn from one arm into the apheresis machine, which removes the extra circulating stem cells and returns the blood without the stem cells into the other arm. The entire process takes approximately 3 hours, and the body is able to replace the stem cells with new ones within days. Տենց հայկին պատմության մեջ դեռ չի եղել։ Ես կարող եմ ասել, որ դուք առաջին հայկինն եք։ Although Vartuhi was the first Armenian woman to be a donor, she was not the first Armenian. There have been many Armenians before her who have been donors, all of whom had to leave Armenia to have their life-saving stem cells harvested abroad. That is, until now. On May 28, 2009, several of these donors, along with patients, physicians, and sponsors, gathered together to cut the honorary ribbon, signifying the official inauguration of ABMDR's newly completed Stem Cell Harvesting Center. The only one of its kind in the region, ABMDR's Stem Cell Harvesting Center serves as the facility where stem cells, provided by healthy bone marrow donors, can be collected and processed before they are shipped to be transplanted into patients suffering from life-threatening blood-related diseases such as leukemia and other cancers. The center is equipped with cutting-edge medical machinery that allows ABMDR staff to not only perform HLA tissue typing, stem cell harvesting, and cell storage, but also autologous transplants. These latter procedures can be lifesavers for cancer patients as they restore the integrity and function of bone marrow damaged by chemotherapy. We are very excited to have a stem cell harvesting center in Armenia. The benefit is that we no longer have to take our bone marrow stem cell donors from Armenia abroad for their collection and harvesting. And this will eliminate the stress of traveling and reduce the cost of transplantation. This center, with its state-of-the-art molecular technology, can also become a learning center, a learning hub for all medical students and doctors, and also has got all the scientific basis for becoming a stem cell research center. The Harvesting Center took several years to plan and a massive effort of fundraising with contributions from Armenians all over the world. This included a number of major corporate and individual donations, as well as grassroots support through the registry's first ever telethon in April 2008. Thanks to generous donation of VivaCell company, we were able to buy all the necessary equipment for our harvesting center. Առողջապահական ոլորտը այս ուղղությամբ մի մեծ քայլ կատարեց դեպի ավակա եւ շատ մենք կսկանք կիմանանք այսպիսի կենտրոնի կարեւորությունը երևի որոշ ամիսներ հետո 1-2 տարի հետո թե ինչ հատկացրել այս կենտրոնը մեր ժողովրդին համար. Having pledged to make every penny count and determined to make its supporters proud, ABMDR spared no effort in designing, building, and furnishing the center to match or surpass international centers of distinction, with a special emphasis in training its personnel to become experts in the field. Our center is modeled after modern harvesting centers, cancer centers of Europe and the United States. In addition to having our DNA-based HLA typing laboratory, we have a modern apheresis or harvesting machine. We have flow cytometry that we use for cell sorting. We have cryopreservation facility that will allow us to freeze and store our harvested stem cells and use them later on. We also have a very modern, completely fully equipped tissue culture facility with laminar flow hood and an autoclave CO2 incubator. Սա ոչ միայն տարածաշրջանային կենտրոն է, նախկին խորհրդային տարածքում նմանօրինակ ռեեստրը գոյություն չունի նաև հակամարմինների որոշման լաբորատորիա նմանօրինակ հավատարմագրով. This is a very high standard laboratory compared with all international standards. So this laboratory is exactly at the same level as German laboratories, French, Spanish, American laboratories. I have cooperated with your registry because already we have 2 Armenian donors for Greek patients, and this you can understand how valuable and how strong it is for Europe and for humanity.
The state-of-the-art tissue typing lab is operated by highly trained technicians and is accredited and routinely inspected by the European Federation of Immunogenetics. Members of our staff are fully trained by the manufacturer of each machine. In addition to that, they are frequently and periodically retrained in the United States or Europe in cancer institutions. While the establishment of a transplantation center, a hospital where patients will receive their bone marrow stem cell transplants, is still a few years away, the success of the harvesting center had brought ABMDR closer to that ultimate goal than ever. To be able to have a harvesting center in Armenia to harvest bone marrow from individuals there who have graciously agreed to be part of the registry is critical, because that bone marrow can now be sent throughout the world to help children and adults who desperately need this bone marrow and these stem cells to save their lives. And this registry is not just for Armenian people. These 15,000 Armenian that are volunteer, volunteer, that is good for all over the world, all people in the world. It's a global world for solidarity and for generosity. I'm very thrilled and happy that we were able to establish the harvesting center in Armenia. Although we have registered over 15,000 bone marrow donors in our registry, our work is not finished yet. We want to be able to find compatible matches for every single Armenian and non-Armenian patients throughout the world for their transplant. My name is Karla Manjikian, and I'm 35 years old. In April, just before my 35th birthday, a few days before, I was diagnosed with leukemia. There are millions of Armenians out there that can save lives. Luckily, in my case, my sister is a match, but there are so many unfortunate leukemia patients out there that don't have a match. On the opening day of the harvesting center, the ABMDR lab staff brought balloons to decorate the hematology floor of the center as a symbolic gesture of hope for the children afflicted with leukemia. With that, they carried their message of faith, the promise of cure, and the gift of precious life to be saved. I want you to make a difference, and please register. It's coming from the bottom of my heart to save lives.